Համասկայնի Կասպարի Պեգյան Տադերախում Պեր հիմնադրության 70-ամյա միագյարիտով 5-7-24 մայիսին է սկսյալ Հակոբ Տեր-Մելքոնյան Տադերասրահին մեջ Պեմ գպարցրացնել Իփանանցի Տադերակիր Այսամ Մահվուզի Զանզալախ Տադերկությունը Պեմատրության Հակոբ Տեր-Ղուկասյանի Այս արիտով ուրախ ենք մեր ստուդիոներին ներսյուր ընկալելու Պեմատրիչը Պարի Երեգո Հակոբ Պարի Եգածես Պարի Երեգո Պարի Դեսանք Եվ բնականաբար մեր ագենտիրներն առաջին հերթին մենք դերակացնենք ինչու համար այս Տադերախաղը ինչու համար Զանզալախտը և անշուշտ նաև խոսինք Ինչու Զանզալախտը, որովհետև Զանզալախտը առաջին անգամ որ պեմատրեցավ, Բերջ Ֆազլյանն էր որ պեմատրեց և ծեղում ներգայիս 70-ամյակ Դոնվի որ Կասպարի Պեգյան Տադրախումբին վետերան սենք տերասանները ետ վերադարձան և նորեկները միասին ծեղում ասպես օմաժ ուզեցինել Բերջինալ, Վարուժան Խտիշյանինալ և ընդհանրապես Հայկական Թատրոնին, որովհետև Հայկական Թատրոնը իր տեղ ունեցած է Լիբանյան Թատրոնի մեջ։ Նշեցիր, որ հին Կասպարի Պեգյանցիներ, հին դերասաններ նաև վերադարձած են այսօր, և ուրեմն Պեմ կբարձրացնեք դարբեր սերունդի պատկանող դերասաններ այս ներգայացումով։ Այո, Պեմին վրա 19 տարեկանը մինչև 83 տարեկան դերասաններ։ Ամենաձերը, ասենք, ամենադարեցը ծեղումը խաղացած է Ժորժ Սարգսյանի հետ, եղածը Ժորժ Սարգսյանի հետ և նորեկները նոր են, այսինքն ամեն երիտասարդն նոր Կասպարի Պեգյան անցավ։ Բնականաբար մեր ագենտիները արդեն քուեդիտ բաստարին վրա սկսան տեսնել փորձի պատկերները։ Ես պիտի ուզեմ նաև ընդհանուր առմամբ խոսինք այսօր Կասպարի Պեգյանի 70-ամյակն է նշեցինք Տադերախումբի 70-ամյակը։ Բնականաբար նաև պետք է այսպես խոսինք մեր Լիբանահայ Թատրոնի թերի մասին, մեր Լիբանահայ ընկերության մեջ։ Շատ հետաքրքրական է, ասես մի քանի տարիներ այսպես զարթոնք մգա գործես Հայկական Թատրոնի ետ շարժում մգա բավական երիտասարդներ կան, որ հետաքրքրված են Հայկական Թատրոնով և ինչու ոչ ետ վերածնուտ մը ապրիլ 60-ական թվականներում Կասպարի Պեգյանը նշանավոր Գրանդ Թատրի մեջ խաղացած երկու շաբաթ Հին Աստվածները և ֆուլ լեցուն, այսինքն ոչ թե միայն հայ հանցադեսներով, առավել օդար հանցադեսներ եղած էին։ Այսինքն նա ասել ուզե, որ Հայկական Թատրոնը իր դեղ ունի, կարևոր դեղ ունի ոչ թե միայն հայկական շրջանակի մեջ, այլ նաև Լիբանյան արաբական շրջանակի մեջ էլ։ Եվ պետք է ասեմ, որ վերջին ժամանակներում ընթացքին առաջին փորձն է, որը կատարվի այս անգամ Հայկական Թատրոնը նաև հրավիրել օդար հանդիսատեսը։ Ես պիտի ուզեմ խոսինք այս անգամանքի մասին, ինչպես ուրեմն Զանզալախտին նաև հրավիրված է, կամ Զանզալախտը նաև պետք է դիտեն օդարները, ինչպես կրծակ հաջողցնել այս։ Նախ ասեմ, որ պիեսը ծանոթ է արաբ լիբանանցիներին, ընդհանրապես ծանոթ է Այսամ Մահվուզի Զանզալախտը, ուրեմն ես որտակ պայացինք հայրենի, ասի անբայման պետք է այսպես սուր տիտրաժ մեր լարապերենով, որ ինչու ոչ կանի տեքստին ծանոթ են, ինչու ոչ արաբներ կան դեստեն, ներգա Հայկական Թատրոնը ուր է, դեստեն, որ իսկավես ադակ թերասաններ կան հայերում մեջ, այլ և կարելի է օգտագործել, անոնք օդարը արաբական թատրոնի մեջ կամ ֆիլմերում մեջ անին իսկ։ Այսին ներգայացման ընթացքին թարգմանություն կա նաև։ Այո, գոմի վադերում վրա։ Իսկ նաև ասենք այս աշխատանքը բնականաբար կպահանջի մեծ ջիկ, ոչ միայն թեմատրիչին և դերասանական կազմին կողմէ, նաև տեխնիկ մեծ աշխատակազմի կողմէ, որովհետև ունկա բեմահարթարման հարց, լույսի և երաժշտական ձևավորման հարց, ես կուզեմ նաև խոսինք անշուշտ վարչական հարցեր, կազմակերպական հարցեր։ Ես կուզեմ շնորհակալություն հայտնել համասկային շրջանային վարչության և մանավանդ Կասպար Պեգյան Թատրոնի հանձնախումբին ենք վարչության ծեղումը, որ ՎՄԳ-ից չխնայեցին և մինչև օրս չեն խնայել, որ վարակույրը շատ շիտակ ծեղով բացվի, Զանզալախտին վարակույրը շատ շիտակ ծեղով բացվի, ինչ որ ուզեցի, ջիկ չխնայեցին, որ ունենամ գնանքսել։ Եվ մեր ագենտիրներուն չուզեցինք պարագիցները պանալ և դեղեկություններ շատ փոխանցել նյութին մասին, սակայն մեր ագենտիրներուն իրավունքն էի մնալ, թե ինչ կնշանակե Զանզալախտ առնվազն, որովհետև նաև գտեսնեն, թե հստակ է պատկերներեն, թե ընդհանուր առմամբ այր մարտոցմով կամ արագան սերի պատկանող դերասաններով թե բարձրացված կորձմն է, սակայն ինչ կնշանակե Զանզալախտ, և այսպես փոքր ասենք ագնարգով մնալ։ Լավ, նախ ասեմ, որ շատ հագիր դեղեկությունը պիեսի մասին, ուրեմն
դեգունենա պիեսի դեգունենա խենտանոցի մեջ ու գա տադավարությունը խենտեր ավակված են եւ տադավարությունը դրան գոր սադունին մի տադաբարդ են սադունը ասենք գլխավոր հերոս չի գա բայց հերոսները մեկն է կարևոր հերոսն է ասենք եւ ինչու զանզալախտ որեւ զանզալախտը ծարի դեսակն է եւ բուրմհամը լեղի է ադորավար շատ չեն ախորձի, բայց նաև որ շատ լավ շուկ կուտա զանզալախտը։ Ես կարաչարգեմ, որ դեստեն պիեսը, որտեղ ունդեղ իսկավես կպացադրվի զանզալախտը, ինչ է և ինչու զանզալախտը, հետո գարասկծի, որ ինչու զանզալախտը։ Նախքան թվականները նշելի, ես դուզեմ նաև խոսինքու գործակցությանը մասին համասկայնի Կասպարի Ֆեգյան տադերախումբին հետ, որով հետև Հակոբտեր Հուգասյանը ծանոթ է մասնավորապես Լիբանանյան տադրոնի մեջ, սակայն ասենք դեռևս առաջին գործակցությունն է համասկայնի Կասպարի Ֆեգյան տադերախումբին հետ, արդյոք պիտի գրկնես այս փորձառությունը։ Ասկեց առաջ փորձեցինք, բայց չեղավ, այսինքն ես շատ ձանապեռնված էի, չգրծա, իրենք առաջարկեցի մեկ երկու անգամ, բայց ես չգրծա առաջարկին, այս տարի ընդունեցի, որովհետև նախ ժամանակ գրծա գտել եւ հետո որովհետև հիները գային եւ նորերը գային, վետերան բարեց տերասաները գային եւ նոր տերասաները, բանը որ շատ ինձ հետաքրքրեր, միասին աշխատելը։ Ետ գործակցիմ, այդիա վարակույրը թողբացվի, այդիա միան ինձ մեկ ախյալ չէ գործակցությունը, որովհետև երկողմանի է։ Բայց հուսալով որ կշարունակենք ճամփան։ Ամեն դեպս պետք է բարձրացնենք բոլորին, վարչություններուն, համասկայնի Լիբանանի շրջանային վարչության Կասպարի Ֆեգյան տադարախումբի վարչության եւ անշուշտ տեխնիկ աշխատակազմին, ճիշտ է դժվար է անունները չենք կնար թվարկել բոլորին բարձրացար։ Ուրեմն Զանզալախտը 24 մայիսին է սկսյալ, 24, 25, 26, 27 եւ 1-2-3 հունիսին Հակոբ Տերմերկոյան տադարասրահին մեջ երեգոյան ժամը 8:00-ին։ 8:00-ին։ Մաքսիմում 8:05 անցած հետո թուրերը կոչի մեկը չի կնար մտնել։ Ասինքն պետք է ճշտաբան։ Միշտ։ Եղավ, շնորհակալություն ներգրավյալ ընդհանուր Հակոբ։